Նախ ուզում եմ բոլորի շնորհակալություն հայտնել, բոլորից շնորհակալություն հայտնել այս երկու երեք օրը միջոցառումներին հայրենիքի փրկության շարժման մասնակցելու և մեր հայրենիքի ապագայի համար մտահոգվելու և քայլեր անելու համար։ Մենք ուժեղ ենք, մենք անպայման ունենալու ենք արդյունք և ազատագրելու ենք մեր հայրենիքը։ Ինչ վերաբերում է այսօրվա նախագահի հետ հանդիպմանը, ես ուզում եմ ձեզ բոլորիդ տեղեկացնեմ մանրամասների մասին և մենք իրար հետ որոշենք, թե ինչ ենք անում։ Մեր պահանջը Հայաստանի Հանրապետության նախագահից մեկն է. Արագ և միանշանակ լուծում տալ մեր երկրում ստեղծված աննորմալ վիճակին։ Այսօր նախագահի ձեռքում է մեր երկրի ապագան։ Նախագահին մենք ներկայացրել ենք մեր առաջարկությունները և պահանջը։ Մեր առաջարկությունը և պահանջը այն է, որ նախագան որպես սահմանադրության երաշխավոր իրականացնի իր սահմանադրական լիազորությունները, չստորագրի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ գնդապետ Օնիկ Գասպարյանի ազատման դիմումը։ Իրավական առումով բոլոր հիմքերը կան և այդ հիմքերը ներկայացված են։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը ապաքաղաքական պաշտոն է և քաղաքական նպատակներով նրան աշխատանքից ազատել ուղղակի սահմանադրության խախտում է։ Բայց մենք ունենք մի տարօրինակ իրավիճակ։ Ունենք դեռևս վարչապետի աթոռին նստած մի մարդ և ունենք զինված ուժերի ողջ ղեկավար կազմի հայտարարությունը, որ նրանք պահանջում են վարչապետի և կառավարության հրաժարականը։ Ինչ է դա նշանակում։ Դա նշանակում է, որ մեր երկիրը այսօր ունի լրջագույն անվտանգային խնդիր, ունի լրջագույն անվտանգային սպառնալիք, և այդ հարցի լուծումը պետք է տա Հայաստանի Հանրապետության նախագահը։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ նախագահն մեզ կոնկրետ որևէ բան չի խոստացել։ Լսել է մեր հստակ պահանջը, ասել է, որ կհանդիպի գլխավոր շտաբի պետի և զինված ուժերի բարձրագույն սպայակազմի ներկայացուցիչների հետ և առաջիկա օրերին իր որոշումը կկայացնի։ Բայց մենք եկեք համոզված լինենք և կոչենք նախագահին, որպեսզի նա անպայման կայացնի որոշում հանուն Հայաստանի Հանրապետության։ Ես նաև ուզում եմ խոսել գլխավոր շտաբի պետի և մնացած զինվորականների հայտարարության մասին։ Ինչ է անում իշխանական քարոզչա մեքենան։ Հերթական անգամ փորձելով մանիպուլացնել մեր հանրությանը, ասում են, որ դա ռազմական հեղաշրջման փորձ է։ Ժողովուրդ, եթե բանակը ռազմական հեղաշրջում փորձեր անել, արդյոք մենք այսօր փողոցում պետք է հավաքված դեռևս այս պայմաններով պահանջեինք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը։ Իհարկե ոչ, զինված ուժերի շտաբի պետի և մնացած զինվորականների հայտարարությունը մեր համար, մեր հանրության ժողովրդի համար լրջագույն ահազանգ է, որ երկիրը գտնվում է ծայրահեղ վիճակում։ Մենք
կանգնացենք անդունդի արջև եւ մեկ քայլ եւ մենք հայտնվելու ենք անդունդում։ Եվս մեկ անգամ ուզում եմ դիմել մեր հայրենակիցներին, մեր եղբայրներին, մեր քույրերին, ականջալուր եղեք այսքան գեներալների, բարձրաստիճան զինվորականների ասած խոսքերին. Հայաստանի Հանրապետությունը լրջագույն սպառնալիքի տակ է, եւ յուրաքանչյուրիցս մեզնից կախված է մեր երկրի ապագան։ Մի նստեք տներում, դուրս եկեք փողոց, եւ մենք միասին իրար հետ կստիպենք այս իշխանություններին հեռանալ։ Այստեղ ներկա գտնվող շատ-շատերը մեզ մասնավոր զրույցներում մեղադրում եք նրա մեջ, որ չենք անում վճռական քայլեր, չկա վճռականություն, չկա գործողություն։ Ժողովուրդ, այս գործողությունը, սա գործողություններից մեկն է։ Գործողությունը մեկ քայլանի չի լինում, գործողությունը լինում է մի քանի քայլանի, եւ այդ քայլերը բոլորը մեր կողմից հաշվարկված են, եւ մենք կարողանալու ենք իրար հետ միասին յուրաքանչյուր իրաչափ մասնակցությամբ կյանքի կոչենք մեր երկրի, մեր հայրենիքի փրկության մեր վրա դրված առաքելությունը։ Իրականում սա պատմական իրավիճակ է։ Իրականում մեզնից յուրաքանչյուրից է կախված մեր հայրենիքի ապագան և հայ ժողովրդի պահպանությունը։ Ժողովուրդ ջան, եկեք մի հատ բոլորս ևս մեկ անգամ ողջունենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերի պատվարժան գեներալներին և սպաներին։ Պարոնայի գեներալներ, պարոնայի սպաներ, պատիվ ունեմ Հայոց բանակը, հայ սպան, հայ գեներալը միշտ եղել է իր ժողովրդի կողքին և շարունակելու է մնալ իր ժողովրդի կողքին։